Ծնող լինելը հեշտ դեր չէ։ Հաճախ ուրախությունների կողքին կան շատ բարդություններ։ Ժամանակակից ծնողի առաջ նոր մարտահրավերներ կան՝ էկրանային և սոցիալական կախվածություն, որոնք ծնողները հաճախ չեն կարողանում վերահսկել։ Եվ շատ հաճախ ծնողները իրենց զգում են անօգնական, չկարողանալով կարգավորել այս հարցը։ Հիշեք, եթե դուք չեք դնում հստակ սահմաններ կապված էկրանային ժամանակի հետ, ապա տեխնոլոգիաներն են դաստիարակում ձեր երեխաներին։ Որպեսզի երեխան չընկնի էկրանային կախվածության մեջ, կարևոր է հաշվի առնել մի քանի կարևոր սկզբունք։ Առաջինը։ Հիշեք, եթե հեռախոսը անընդհատ գտնվում է ձեր ձեռքին և դուք թափառում եք սոցցանցերում, ապա երեխային դժվար կլինի սովորեցնել կարգապահություն այդ հարցում։ Երկրորդը։ Հստակ սահմանեք կոնկրետ ժամանակ, թե երեխան ինչքան իրավունք ունի օգտվելու էկրանից, և հետևողական եղեք։ Երրորդ։ Քանի դեռ երեխաները փոքր են, դուք կարող եք հստակ ընտրել, թե նրանք ինչ պետք է նայեն։ Չորրորդ։ Ունեցեք հստակ ժամանակ, օրինակ, երեկոյան 8-ը, երբ բոլորդ կանջատեք բոլոր էկրանները։ Եվ իհարկե, կարևորեք միշտ շփումն ու խաղը միմյանց հետ։ Եվ հիշեք, որ այս հարցում ձեր հաստատակամությունը և հետևողականությունը շատ կարևոր են։